Եկող տարվա համար կառավարության ռեկավարի աշխատակազմի համար պետական բյուջեից կհատկացվի 24 միլիարդ 365 միլիոն դրամ։ Սա 632 միլիոն դրամով պակաս է 2024 թվականի միջոցներից։ Եկող տարվա համար կկրճատվեն նաև նախագահի աշխատակազմի պահպանման համար նախատեսված ծախսերը։ Եկող տարվա համար այն կկազմի 1 միլիարդ 658 միլիոն դրամ, ինչը 6.4% ով պակաս է 2024 թվականից։ Անթացիկ ծախսերը գազմեն 1 միլիարդ 617 միլիոն դրամ, որը 4.1%-ով է ավելի քիչ, քան 24 թվականին, եւ կապիտալ ծախսերը կլինեն 41 միլիոն դրամ, որը 51%-ով է ավելի քիչ, որովհետեւ 24 թվականի բյուջեով նախատեսված էր 85 միլիոն դրամ։ Բյուջեից քիչ գումար է հատկացվում նաև բարձրագույն դատական խորհրդի դատական դեպարտամենտի աշխատակազմը ողպահելու համար։ ԲԴԽ դատական դեպարտամենտի ղեկավարը հայտնեց, թե երկու տարում դեպարտամենտում 2600 հաստիկից ազատվել է 1100 աշխատակից։ Որը հետևանք է ղերզարադաբերված աշխատանքի պայմաններում անհամաչափ ցածր ոչ մրցունակ վարձատրությամբ նորան հոսունության պայմաններում չկիրառվող նաև պետական աշխատողներ եւ պետական ծառայության աշխատողներ զբաղեցնող անձնաս վարչապետության մասին ՀՀ օրենքով նախատեսված դատական համակարգի մասնագետ աշտակիցների հիմնական աշխատավարձի չափը, բազային աշխատավարձի ու ղորցակցի արտադյալի եւ դրա առավելագույնը 10%-ը չկերազանցող համալագումային չափով ճամանելու վերաբերյալ դրույթը Նույնը աշնա վերաբերում է դատավորի աշխատակազմին դատավորն ունի օկնական եւ գործավար ստանում են 120-ից 130000 դրամ աշխատավարձ։ Դատակարտ դեպարտամենտի ղեկավարն ավելացրեց 2025 թվականի համար 750 միլիոն դրամով կրճատվել է իրենց աշխատավարձերի ֆոնդը, որը չի ընդունվել բարձրագույն դատական խորհրդի կողմից կայացվել է արձանագրային որոշում ու ներկայացվել է ֆինանսների նախարարություն։